parts. Ուզում եմ տեղեկացնել փող աշխատելու հա մի քիչ հեշտ հարմարը տարբերակա էլի Եվ սենց սկսեցինք նայեք Ստեղ տարբերակներ կա որ գրանցվում եք ամենասկզբից 0 դրամա գալի 2 օրվա մեջ 896 դրամ փող է գալի։ Դա անվճարն է։ Մոտավոր 920-950 դրամ փող ալնելու 3 օրվա ընթացքում ձեր մոտ։ Այդ ակցիան հետո վերջանում է, հետո ստե պետքա պարտադիր փող գցեք կամ էլ սպասեք այնքան ժամանակ, մինչև ձեր ամենօրյա մուտքագրումը այսպես։ Իմ ուղակի մուտքագրված է, էլի։ Ստե 20 միավոր է տալի ու դու 20 միավորով ֆրցնում ես կարա ինչ տարբեր բաներ ընգնի բայց ամենակիչը 28 դրամը հաստատ ընգնում է այդ ժամանակ որ կուտակվում է 3360 դրամ դու կարում ես գնել առաջի VIP-ից 88 դրամ օրը փող է գալի մինչև 1072 օր VIP-ը ակտիվ է լինում Երկրորդ VIP-ը արդեն 6720 դրամ է, ես մինչև 4 VIP-ը ունեմ, իմ ֆինանսները հեսա ձեզի ցույց տամ, հեսա, սրանք ինձի որ եկել է, նայեք, ինչ բացել եմ, մոտ 2-3 շաբաթ է ինչ բացածա, Իմ գումարը այսքան է հիմա։ Հենց ակտիվանում է VIP-3-ը, դուք կարում եք օգտագործեք խնայողություններ։ Տալիս եք վերալիսկավորում, ինչ ունեք, գցում եք սրա մեջ։ Ու օրը 1.80% Ձեզի ավելանումը, ինչ գումար ունեք մեջը, այստեղ ճկունի մեջ։ Գիտեմ, հարմար փող աշխատելու տարբերակ է, էլի։ Ես ընդհանուր մոտ մի 50,000 եմ ներդրել, 2-3 շաբաթ է, 2 շաբաթ երևի։ Արդեն մեջը է դա, 27-28,000 փող է։ Կարա գումար դուրս բերեք, տարբերակներն էլ հես են, բանկային տարբերակներից նայեք, ոչ պետքա պասպորտ, մասպորտ, ոչի բան, ոչ քարտ եք կապում եսի մինչ եք անում, ուղղակի համարն եք ասում, որ գցես քարտի մեջ փոխանցես, ու վսյո, լյուբոյ փոխանցում ոնց է արվում քարտից քարտ, դե գաղտնաբար եք դնում ձեր, Ուղղակի գումար հանելուց 20% միշտ պահում է։ Ինչի VIP-երն են։ Ինքը մոտ մի 4-8 ամիս է երևի կամ էլ բաց է այս սայթը։ Այս ծրագիրը ավել ճիշտ։ Ինչի VIP-երն են սա, որ հասանելի չեն հենա մեզի։ Մինչև VIP 6-ն է հասանելին։